Սակավ էր, ոչ այնքան շատ էր նախորդ տարվանից, սակավ էր, քիչ էր։ Ծիրանի բերքը ընդհանրապես չենք ունեցել։ Սա վերցրել ենք, ծիրանը վերավաճառում ենք ստեղից էլի, շուկայից ենք վերցնում։ Եղանակի, եղանակը ծաղկեց ծիրանի բերքը, ծաղիկի վրա ցուրտ արեց, դրա համար բերքը չեղավ։ Ցրտահարվեց, կարելի ասել ցրտահարվեց։ Դե մնացած բերքը լավ եղավ, օրինակ վիշնյան, դեղցը, սալորը շատ լավ է։ Միայն ծիրանը, որ ասենք, չունեցանք, քիչ եղավ։ Խնձորը շատ լավ է, կեռասը լավ է։ Գնային առումով անցյալ տարի ավելի էժան էր, քան այս տարի։ Այս տարի թանկ է։ Մենք էլ ենք մեր վրա զգում, որ թանկ ենք վաճառում։ Ծիրանը անցյալ տարի 150, 200, ամենաթանկը 500 ա եղել, այս տարի 1000 դրամ։ Ամենայն որ հասածը, լավ հասունացածը 500 դրամ։ Բարձր է, իհարկե բարձր է։ Բաներ կա, որ շատ էժան էինք առնում, էլի հարմար էր լինում, այս տարի թանկ է։ Ամեն ինչը ազդում է, էլի։ Այս տարի թանկ է, ամեն դեպքում շատ թանկ է։ Որ բողոքում են, իրոք ճիշտ են բողոքում, որովհետև, ասենք, շատ էլ, շատի դեպքում էլ է թանկ։ Հիմա նայում ենք, շուկայում բավականին միրգ կա, բայց գները թանկ է։ Մենք էլ ենք վատ զգում, որ ասենք ծիրանը ասում ենք 1000 դրամ։ Բոլորին հասանելի չի 1000-ը, բայց ինչ անես։ Էդ ա, չես կարա, ոչ մի բան չես կարա փոխես այս շուկայում, որ գոնե մի քիչ հարմար տաս։ Կարելի ասել մի 10 օր ա, ասենք գնորդները քչացել են։ Հաճախորդներից ենք լսում, վայ հետ բերածն ա, վայ ծիրանը հետ են բերել, վայ կեռասը հետ են բերել։